Ողջույն LIVEnews.am կայքի հարգարժան այցելուներ, դեպքեր այնքան արագ բոլոր տարածաշրջաններում զարգացում են ապրում, որ մենք չենք էլ հասցնում արագ արձագանքել այդ նորություններին, բայց մեզ համար անչափ կարևոր խնդիրներ կան այսօր օրակարգում, գիտենք, որ հենց այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հանդիպելու են, բնականաբար այդ հանդիպման հիմնական թեման լինելու է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, այսինքն մեր Արցախի Հանրապետության հետ կապված քննարկում է լինելու, բնականաբար մեզ համար անչափ կարևոր է դա եւ մենք սպասելու ենք արձագանքներին ու հայտարարություններին, նաեւ թե ինչպես է ընթացել այդ ամենը, բայց ես կուզենայի, որ մենք ընդհանրացնենք, հաշվի առնելով, որ մեր շուրջը տեղի են ունենում դեպքեր, որոնք աննախադեպ են, որոնք չի կարելի համեմատել այն խնդիրների հետ, որ կապված են կոնկրետ Արցախյան հիմնախնդրի հետ։ Մենք ասենք Գոլանի բարձունքների հարցը գիտեք, մի քանի օր առաջ Միացյալ Նահանգների նախագահը ուղղակի համարեց, որ դա Իսրայելի տարածքներ են եւ ինչ-որ փաստաթուղթ ստորագրեց, անունը չտանք։ Աբխազիայի Օսետիայի պարագայում գիտեք 2008 թվականի այդ պատերազմի օրերին ճանաչվեց նրանց անկախությունը, Կոսովոյի պարագայում Եվրոմիություն, Միացյալ Նահանգներ, էլի շատ վիճելի էր, բայց ճանաչում են պետությունների մոտ 50 պետություն արդեն անկախությունն է ճանաչել։ Էլի բազմաթիվ ուրիշ խնդիրներ կարող ենք ասել, միակ երևի արևելյան Թիմորի խնդիրն է, որ կարող ենք ասել այնտեղ պահպանվել է, այն օրինականության սահմանները, որը անհրաժեշտ էր միջազգային իրավունքի առումով։ Եվ Արցախի խնդիրը այդ խնդիրների հետ համեմատել իրավական առումով անհնար է, որտեղ Արցախը միանգամայն ուրույն խնդիր է։ Նախ, որովհետև անկախացել է դեռ Խորհրդային Միության պայմաններում Ադրբեջանի կազմից դուրս է եկել, միացել Հայաստանին, Խորհրդային Միության փլուզումից հետո իրեն պարտադրված պատերազմում ինքը հաղթել է եւ այսօր դեռևս չի ազատագրել այն տարածքները, որ ժամանակին պատկանել են իրեն։ Ընդ որում առանց միջազգային որևէ ուժի մասնակցության։ Մյուս բոլոր խնդիրների մասին, որոնց մասին ես ասեցի, ամենտեղ միջազգային ուժերի առկայություն եղել է կամ ուրիշ ուժերի։ Արցախը դարել է բացառապես իր ուժերով։ Բայց մենք դեռևս, Արցախյան հիմնախնդիրը քննարկում ենք, իսկ մյուս խնդիրները հույսային Կիպրոսի մասին չխոսացի, խնդիրները այսօր իմ հյուրն է տարածաշրջանային փորձագետ, բայց ավելի լավ կլինի միջազգային փորձագետ։ Ես կարծում եմ Կարեն Վերանյանին բոլորը շատ լավ գիտեն, հատկապես նրա իմացությունը Իսրայելի, մեր տարածաշրջանի, Իրանի, Չինաստանի եւ այլ խնդիրների հետ կապված, բայց հատկապես կուզենայի, որ այսօր փորձենք Գոլանի բարձունքների հետ Իսրայելում տեղի ունեցող այդ գործընթացները, Իսրայելի շուրջ, այնտեղ բավականին լուրջ խնդիրներ կան, մյուս խնդիրները, որոնց հարմար կգտնեք, ինչքանով հարմար կգտնեք, եւ այդ համատեքստում կանդրադառնանք նաեւ Արցախյան հիմնախնդրին, այսօրվա բանակցություններին, ինչպես էլ որ կարողանում էր Իսրայելը ՄԱԿ-ի որոշումները, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշումներն անտեսել, զուգահեռ օրենքներ ընդունել, իսկ մենք շատ դեպքերում վախենում ենք ինչ-որ մեկի արած թեթև հայտարարությունից։ Եկեք, ես կուզենայի, որ այս ամեն ինչի հետ կապված ձեր տեսակետները։ Շատ լավ, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Իրականում առաջին հայացքից տպավորություն է ստեղծում, որ Սիրիայում կամ Իսրայելում է տեղի ունենում այդ գործընթացները եւ մեզանից բավական հեռու տարածաշրջան է, բայց ինչպես ասում են շատ հայտնի մեթոդով տերմինաբանությամբ թիթեռնիկի էֆեկտով կարող է միտեղ շատ մեզանից շատ հեռու տարածաշրջանում ինչ որ դեպք միջադեպ տեղ ունենալ եւ շատ կանխատեսելի հետևանքներով նմանատիպ կամ լրիվ այլ շրջադարձային գործընթացներ տեղ ունենան մեր տարածաշրջանում, Հայաստանում նույնպես։ Այսինքն այսօրվա
աշխարհը բավական դարձել է խտացված շահերի տեսանկյունից, գլոբալացված եւ այդ շահերը տնտեսապես, քաղաքականապես, ռազմական առումով շատ սինկրետիկ միաձուլված են եւ շատ հաճախ խնդիրներ են առաջանում հասկանալու, ընդհանուր պատկերացնելու ինչ է տեղի ունենում եւ վերջո աշխարհում եւ մեր տարածաշրջանում եւ որտեղ որ ուղղությամբ պետք է գնա Հայաստանը։ Շատ կարեւոր զարգացումներ իհարկե տեղի ունենում Գոլանի բարձունքների շուրջ, բայց մինչ Գոլանի բարձունքները, որպեսզի հանրությունը շատ հստակ լավ պատկերացումներ ունենա իրադարձությունների եւ այդ գործընթացների արմատների, խորքային արմատների մասին, հետեւաբար պետք է անդրադառնալ սիրիական ճգնաժամին առհասարակ, որ տեղի ունեցավ վերջին 7-8 տարիների կտրվածքով։ Ցավոք սրտի այնտեղ մենք տեսնում ենք, որ լուրջ խնդիրներ կան միջազգային հարաբերությունների անվտանգության հետ կապված։ Չեն աշխատում արդյունավետությամբ, չեն աշխատում մեխանիզմները, որոնք պետք է լինեն այդ ոլորտներում։ Չեն աշխատում փոխվստահության մեխանիզմները տարբեր աշխարհակական խաղացողների միջև եւ ռեգիոնալ դերակատարների միջև։ Այդ ամենը հանգեցնում է նրան, որ այսօր շատ հեշտ է խոսել, որ Սիրիայում կամ այլ տարածաշրջանում կամ այլ երկրում կարող են օգտագործվել, ենթադրենք, այս խմբավորման կամ այն խմբավորման կողմից քիմիական զենք, այս կամ այն իրավիճակում եւ շատ դժվար է հասկանալ դա դեմոնստրատիվ PR նշանակություն ուներ, թե իրականում օգտագործվել է, եթե նույնիսկ դեմոնստրատիվ է եւ այդ բեմականացման սցենարները կազմակերպվում են եւ տեղադրվում են համացանցում, շատ հաճախ մարդիկ կարող է մի օր իրականում նման դեպք տեղի ունենալ եւ չհասկանան մարդիկ, որ սա հենց զուտ քիմիական զենքի օգտագործման օրինակ է եւ ասածս նա է, որ այս մեխանիզմները փոխվստահության, քանի որ շատ վատ են աշխատում, ինքը խնդրահարույց իրավիճակ է ստեղծում միջազգային հարաբերությունում առհասարակ։ Եվ այս տեսանկյունից միջազգային իրավունքին անդրադառնալով ցավոք սրտի տեսնում ենք, որ շատ հաճախ չի գործում այդ իրավունքը կամ գործում է շատ բացառիկ դեպքերում, երբ ուժն է ծնում իրավունքը, շատ հայտնի արտահայտությամբ, որտեղ հնարավորություն կա, իրացվում է սուբյեկտիվ տեսանկյունից։ Գոլանի բարձունքները այդ տեսանկյունից իհարկե կրկին վերադառնալով այդ հարցին, պետք է նշել, որ սիրիական ճգնաժամը ցավոք սրտի հազարավոր մարդկանց կյանք խլեց։ Ես որակում եմ, որ այնտեղ ցեղասպանության տարրեր կան ամեն դեպքում, որովհետև բացի զոհերից փախստականներ հազարավոր, տասնյակ հազարավոր փախստականներ ունեցան եւ դա մարդկության համար աղետ է։ Հիմա այդ ընթացքում մենք գործ ունենք ավելի շատ Իրան-Իսրայել դիմակայությունում պրոքսի պատերազմ կոչվող երևույթի հետ։ Այսինքն, երբ որ երրորդ երկրի տարածքում տեղի ունենում այլ երկրների կամ այլ ուժերի կողմից ուղակի բախման դեպք կամ ընթացք ռազմական գործողությունների եւ դա ըստ էության մենք ականատես ենք լինում Սիրիայի պարագայում։ Խոշոր հաշվով իհարկե այստեղ ներգրաված են նաեւ այլ երկրներ, շատ Ռուսաստանն է, Թուրքիան է, Իրանն է մասնավորապես, որոնք բացի Իրան կոնկրետ Իրան-Իսրայել դիմակայության հետ կապված հարցերից նաև իրականացնում են ահաբեկչական գործողություններ եռակողմ ֆորմատով, նույն Ռուսաստանը, Թուրքիան, Իրանը, Աստանայի բանակցությունների տեսքով։ Իհարկե Միացյալ Նահանգները նույնպես ներգրաված է գործընթացներում, վերջին շրջանում խոսվեց, որ Թրամփը որոշում է կայացրել, որ դուրս բերի ամերիկյան զորքերը, բայց կարծում եմ այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ շահերը չեն կարող չմնալ, Միացյալ Նահանգների շահերը Սիրիայում եւ տարածաշրջանում։ Իհարկե ցամաքային զորքերի մի մասը դուրս կբերվի, բայց այդտեղ կան նաեւ օդային ռազմաօդային աջակցություն, ծովային աջակցություն, որոնք ըստ էության խոշոր հաշվով որևէ կերպ չեն փոխում իրերի դասավորվածությունը։ Վերադառնալով Գոլանի բարձունքներին նշեմ, որ մինչ Թրամփի հայտարարությունը եւ շատ կարճ ժամանակում նաեւ որոշումը Գոլանի բարձունքների նկատմամբ ճանաչելու Իսրայել պետության սուվերեն իրավունքը, շատ սիմվոլիկ գործընթացներ, միջադեպեր տեղի ունեցան, իրադարձություններ, որոնք մեսիջներ են իրենց մեջ պարունակում եւ ցույց են տալիս, որ այս ճանապարհով դեռ Թրամփը շատ ներողություն ուղղություն շատ ուրեմն քայլեր իրականացնի, մասնավորապես
Երուսաղեմը Իսրայել պետության մայրաքաղաք ճանաչելու հարցը Թել Ավիվից տեղափոխվեց Միացյալ Նահանգների դեսպանատունը Երուսաղեմ։ Սրանք քայլեր են, որ Թրամփը իհարկե նախընտրական իր արշավի ընթացքում հայտարարել էր, որ խոստումներ տվել, որ դա իրականացնելու է, երբ որ ընտրվի, եւ Թրամփը կարծեք թե մեր ժողովրդի ասած այդ խոսքի տերը լինելու իր մաչուական այս կերպարի շրջանակներում ըստ էության իրականացնում է իր նախընտրական խոստումները, բայց դրա արժեքը շատ կարող է ցավալի եւ աղետալի լինել տարածաշրջանի համար, միջազգային հարաբերությունների համար, որովհետեւ մենք տեսնում ենք, որ այդ process-ները հանգեցնում են անկայունության, խաղաղության գործընթացը, որ Թրամփը մասնավորապես պատրաստում էր Պաղեստին-Իսրայել հակամարտության մասով փաթեթ առաջարկ ներկայացնել, որը ուրեմն կընթանա, որտեղ խոսվում էր ինչպես պաղեստինյան կողմի շահերի պաշտպանության, այնպես էլ իսրայելական կողմի շահերի պաշտպանության մասին, բայց իրականում ինչ ունենք այսօր։ Մենք տեսնում ենք, որ այն գործընթացները, որ տեղ ունենում այս ուղղությամբ, Սիրիայի ուղղությամբ, դրանք բխում են Իսրայելի պետական տարածաշրջանային շահերից, բայց ըստ էության հակադիր են, լրիվ հակադիր են պաղեստինյան կողմի, պաղեստինցի ժողովրդի շահերին, որովհետև միակողմանի որոշումներ այդպես կայացնել նույն հենց Երուսաղեմը Իսրայել պետության մայրաքաղաք ճանաչելու, բնականաբար հաջորդ քայլը, երբ որ փաթեթը ներկայացվեց Պաղեստին-Իսրայել բանակցությունների մասով հակամարտության կարգավորման, կարելի ասել, որ ի սկզբանե տապալված պետք է համարել նույն պաղեստինյան ժողովրդի կողմից։ Գոլանի բարձունքները 44 թվականից մինչև 67 թվական, եթե պատմական մի փոքր ակնարկով անդրադառնանք, գտնվել են պաղեստինցիների ներողություն Սիրիայի տիրապետության տակ։ 67 թվականին, երբ որ 6-օրյա պատերազմը շատ հայտնի պատերազմը տեղի ունեցավ, Իսրայելը կարողացավ վերահսկողություն հաստատել Գոլանի բարձունքների նկատմամբ եւ առանձին օրենք ընդունեց, շատ հետաքրքիր է, որով ճանաչում էր Գոլանի բարձունքների նկատմամբ Իսրայել պետության սուվերենությունը։ ՄԱԿ-ը իդեպ այդ օրենքը չընդունեց նաև վերահսկողությունը իրավական քաղաքական առումով Գոլանի բարձունքների նկատմամբ Իսրայելի կողմից եւ մինչ օրս չի ճանաչել։ Վերջին իրադարձությունների մասով շատ կարևոր է անդրադառնալ, որ Գոլանի բարձունքներում 2010-11 թվականից, եթե չեմ սխալվում, ՄԱԿ-ի առաքելությունը հաստատվեց, այնտեղ մանդատ ուներ խաղաղապահ ուժերի տեսքով եւ Գոլանի բարձունքների սիրիական հատվածում եւ իսրայելական հատվածում։ Ցավոք սրտի սիրիական ճգնաժամի բերումով ՄԱԿ-ը իր առաքելությունը, կարելի ասել, ՄԱԿ-ի առաքելությունը խաթարվեց որոշակի շրջանում, որովհետև ահաբեկչական խմբավորումներն են տիրապետության տակ վերցրել եւ այնտեղ զուտ խաղաղապահ առաքելությամբ աշխատել բավական վտանգավոր էր։ 2018 թվականի ամռան սկզբներից, եթե չեմ սխալվում, Ռուսաստանի ռազմական ոստիկանության աջակցությամբ ՄԱԿ-ը կարողացավ վերականգնել իր մանդատը այդ հատվածներում։ Հիմա խնդիրը գիտեք ինչու՞մ է, եթե Թրամփը ճանաչում է Գոլանի այդ հատվածներում Իսրայելի սուվերենությունը, դուրս է գալիս, որ ՄԱԿ առաքելությունը իսրայելական հատվածում որ կար հիմա, որ կես տարվա պատմություն ունի, որ վերականգնվել է մանդատը, հիմա կարող է խոսք գնալ, որ այդ ՄԱԿ-ի զորքերը խաղապահ դուրս գան իսրայելական հատվածից։ Սա նշանակում է, որ անմիջապես ռուսական ռազմական ոստիկանության եւ Սիրիայի կառավարական ուժերի հետ անմիջական շփման ռազմական կոնտակտի մեջ են դուրս գալիս Իսրայելի ցամաքային եւ ինչու՞ չէ նաեւ այլ ուժերը։ Սա լուրջ խնդիրներ է պարունակում հենց զուտ ռազմական հարցը, եթե վերցնենք։ Եվ այս առումով բնականաբար կարելի է ակնկալել, որ Թրամփի որոշումը հանգեցնելու է նրան, որ ինչպես պաղեստինյան ուղղությամբ Գազայի հատվածից սրացումներ լինեն, բախումների տեսքով սահմանային, այնպես էլ Սիրիայի կողմից հրթիռակոծություններ հնչեն դեպի Իսրայելի տարածք, եթե հետևում ենք իրադարձություններին, ապա կնկատենք, որ այդ միտումները ակտիվացել են։ Սրացումները ակտիվացել են, ռմբակոծվել են Իսրայելի կենտրոնական հատվածները, այդ թվում նաև Թել Ավիվը, սա լուրջ խնդիր է Իսրայելի անվտանգության համար։ Մի երկրի, որը պատրաստում է միջայլոց արտահերթ խորհրդանական ընտրություններին, ապրիլի 9-ն է նախատեսված։ Եվ այս տեսանկյունից շատ հետաքրքիր է հասկանալ, որ Նեթանյահուն
որը իհարկե դիվանագիտական հաջողություն կարելի է որակել այս Թրամփի որոշումը անձամբ Նեթանյահուի համար եւ այս տեսանկյունից ինքը ներքին Իսրայելի ներքին ճամբարում եւ հանրային աջակցության ստացման տեսանկյունից իհարկե ամրապնդեց իր դիրքերը, երբ Թրամփը որոշում ընդունեց Գոլանի բարձունքները Իսրայելի տարածք հռչակելով։ Պարոն, մեծ sense անանես հարց։ Հիմա դե լավ, ՄԱԿ-ը ամենայն դեպս իր զորքերը չի անում այդտեղից։ Թրամփի այդ ստորագրությունը ինչ իրավական ուժ ունի միջազգային տեսանկյունից, ինչ իրավական ուժ ունի, եթե ՄԱԿ-ը ըստ էության կամ ՄԱԿ-ի անդամ մյուս պետությունները, նույն ՆԱՏՕ-ի անդամ մյուս պետությունները չեն ընդունում այդ փաստը եւ համարում են, որ դա սխալ է։ Եվ եթե երկրորդը, միևնույնն է Իսրայելը թե Սիրիայի հետ կապված խնդիրներում, թե այլ խնդիրներում նաեւ անտեսում է ռուսական կողմի տեսակետներն ու շահերը, մի քանի նման երևույթ եղել է, իբրև թե ինքը Սիրիայի տարածքում ռմբակոծում է իրանական ուժերին կամ Հեզբոլլահին եւ այլ եւ այլ։ Այդ տեսանկյունից եթե դիտարկում ենք, ինչ արժեք ուներ այդ ստորագրությունը, այստեղ էլի ուժերի իրավունքի բանն է գործում, օրենքը եւ ինչ կարող է տալ դա ռեալ իրականության մեջ Իսրայելին։ Տեսեք, լրիվ համաձայն եմ ձեզ հետ, որ մեջբերեցիք էլի ուժն է ծնում իրավունք։ Այդ մարտավարությունը աշխատում է, ցավոք սրտի, ինչպես անդրադարձա, միջազգային հարաբերությունների անվտանգային ոլորտը խաթարված է առհասարակ, ապահովում է այդ հարթության, հարթակ ասեմ, միջազգային հարաբերությունները առհասարակ այդ փոխվստահության մեխանիզմների ոլորտը, որ պետք է աշխատի, որպեսզի հիմնական խաղացողների միջև միջազգային մակարդակով, ռեգիոնալ մակարդակով երկխոսությունը լինի կառուցողական եւ անկանխատեսելի, անսպասելի դերակատարներ, գործողություններ չլինեն, մեկը մյուսի համար լինի կանխատեսելի, հնարավորինս։ Ժամանակին գիտենք, որ կար նույն ՆԱՏՕ, Ռուսաստան խորհուրդը, որը աշխատում էր քչից շատից ամեն դեպքում ինչ որ գործընթացներ այդտեղ տեղի ունենում։ Հիմա դա էլ չի աշխատում, այսինքն խնդիրներ ունենք նաև այս ուղղությամբ անվտանգային տիրույթների մասով։ Մենք տեսնում ենք, որ Թրամփը դուրս եկավ Իրանի հետ միջուկային համաձայնագրից, դուրս եկավ նաև միջին եւ փոքր հեռավորության հրթիռների պայմանագրից, սա նույնպես լուրջ խնդիրների կարող է հանգեցնել եւ անկանխատեսելի զարգացումների հայտարարություններ են հնչում եւ ռուսական կողմից եւ Վաշինգտոնից, որ պատրաստ են նաեւ կիրառել մարտագլխիկներով միջուկային զենք ցանկացած պահ, եթե դրա անհրաժեշտություն լինի, եւ այդ հայտարարությունները սկսեցին հնչել հռետորաբանությունը ագրեսիվ սկսեց հնչել այն բանից հետո, երբ որ պայմանագրից դուրս եկավ Միացյալ Նահանգները։ Ցավոք սրտի ՄԱԿ-ի որոշումները ըստ էության լուրջ իրավական հետևանքներ չեն թողնում միջազգային հարաբերություններում։ Դժբախտաբար մենք այդ ապրում ենք նման իրավիճակում, որովհետև երբ Իսրայելը աշխատում է դիվանագիտական քաղաքական ուղղությամբ Միացյալ Նահանգների կոնգրեսի հետ, հերական լոբինգի միջոցով եւ Սպիտակ տան Թրամփի աշխատակազմի հետ մենք տեսնում ենք, որ իրենք կարողանում են երկկողմ ֆորմատով շատ հստակ իրենց հարցերը կարգավորել եւ այստեղ էական չի ՄԱԿ-ը հետագայում կդատապարտի, Ռուսաստանը կդատապարտի այդ որոշումը թե ոչ, այստեղ էական է փաստ արձանագրում է, սա տեղեկատվական PR նշանակություն ունեցող ակցիա է առաջին հերթին Թրամփի համար անձամբ, որովհետեւ Թրամփը փորձում է այդ կրկին էլի ասեմ, այդ խոսքի տեր լինելու տղայական այսպես կեսվածքը պահել եւ առավել եւս ընտրություններ կան Միացյալ Նահանգներում նախատեսում է 2020 թվականին նախագահական ընտրություններում հերական լոբինգի աջակցությունը, համայնքի աջակցությունը ստանալու կարևոր հանգամանք է։ Նույնը Նեթանյահուի համար։ Նեթանյահուն ամրապնդում է իր դերքերը արտաքին վեկտորում, բայց իր համար շատ կարևոր է որպեսզի ներքաղաքական դաշտում խորհրդանական ընտրությունների շեմին ստանա հնարավորինս մեծ աջակցություն հանրության կողմից։ Այսինքն միջազգային հարաբերություններում հիմա այսպես կոչված միջազգային իրավունքի խնդիրները, դարապես պետությունների միջև փոխհարաբերությունների խնդիրները այլևս չկա որևէ ատյան, որտեղ այդ հարցերը քննարկվեն, որտեղ որոշումներ կայացվեն եւ այդ որոշումները լինեն այսպես կոչված լեգիտիմ կամ օրինականության շրջանակներում։ Ստացվում է օրինակ հիմա մեր տարածաշրջանը վերցնենք լավ։
ես չեմ կարելի է պատմականորեն, հա 48 թվականի մայիսի 14 Բեն-Գուրիոն կարելի ասել նկուղում հռչակում է անկախություն, բայց 67-ին 6-օրյա պատերազմում Իսրայելը կարողացավ իրան դրսևորել։ Եթե այն ժամանակվա թվերով մոտ 600 քանի հազար ասենք հրեակար է տարածաշրջանում, այսօր 6 միլիոնից ավել է։ Եվ շատ խնդիրներ կարողանում է այս պատերազմական իրավիճակներում լուծել եւ հաշվի չառնել աշխարհում որևէ մեկին, ցանկացած մեկով փորձում է քննադատել նույնիսկ Իսրայելին այս գործողությունների, հակասեմիտությունը կպցնում են իր պիտակը մարդուն կամ այդ պետությանը կամ այդ քաղաքական գործչին եւ ինքը միշտ կարծեք թե իրան պաշտպանված զգալու այդ բանը ունի։ Հիմա լավ, վերցնում եք մեր տարածաշրջան, Արցախյան հիմնախնդիրը։ Այսինքն մեզ մոտ էլ պետությունից, որը հասկացավ, որ ռազմական ճանապարհով կարող է խնդիրը լուծել, էլ ինչ Մինսկի խումբ, ինչ միջազգային իրավունք, ինչ միջազգային իրավունքի սուբյեկտ, այսինքն այդ խնդիրները ըստ էության դառնում են արդեն անպետք եւ տվյալ պարագաներում որևէ բան չի խոչընդոտում։ Այդ դեպքում ի՞նչն է պատճառը, որ մենք միշտ վախենում ենք որևէ հայտարարությունից։ Մենք փոխանակ մեր ամբողջ ուժն ու էներգիան կենտրոնացնենք նրան, որ մեր երկրի տնտեսությունը, ռազմական արդյունաբերությունը ուժեղացնենք, հասնենք նրան, որ որևէ մեկը հանկարծ շրջապատում չմտածի։ Պատկերացրեք Իսրայելը հարևան է շատ ավելի թվականակով մեծ, հա, բայց ինքը չի վախ, որտեղ համարում է, որ ատոմային զենք էլ ունի հաստատ, որևէ մեկը դրանում չի կասկածում։ Հիմա ինչու մենք այդ պարագայում չենք ուզում գնալ նրան, որ վարենք նույն քաղաքականությունը, ինչ որ Իսրայելն էր վարում, դրա համար թվում է թե արտաքին ռեսուրսներ մենք ունեինք եւ համայնքների տեսքով եւ լոբինգի աշխատացնելու, ճիշտ ասում են նրանք ուրիշ են, հարստության առումով մենք ուրիշ, բայց եւ որ վերցնում ենք 48 թվականին Իսրայելը, ինչ տնտեսություն, արդյունաբերություն, մարդկային ռեսուրս ուներ, ու 91 թվականին, երբ որ Հայաստանը անկախացավ, չնայած երկրաշարժ էր եղել, խորհրդային միություն էր փլուզում, բայց համենայն դեպս մեր մոտ եւ տնտեսությունը, եւ արդյունաբերությունը, եւ քիմիական, եւ թեթև գիտությունը շատ ուժեղ զարգացած էր։ Մենք այդ ամբողջական պոտենցիալը, եթե համեմատենք 19 տարի հետո 67 թվականի 6-օրյա պատերազմ եւ մեր մոտ 19 տարի հետո մենք այդ ամբողջ պոտենցիալը ըստ էության կորցրել ու մսխել էինք։ Այ արդյոք պատճառը սա չի, որ հիմա մեզ համար ցանկացած հայտարարություն այդքան բանով է ընդունվում, այսօր գնացել են ինչ են խոսալու, այդ մենք անդադ վախենում, պատերազմը կվերսկսի, թե չի վերսկսի, կրակոցներ են լինում, ինչ եք կարծում, ինչն է մեր մոտ ոչ այնպես արվում, որ պետք է արվի, եւ ինչ համեմատություն կարող ենք վերել Իսրայելի, Հայաստանի, ել չեմ ասում Գոլանի բարձունքները, որտեղ օկուպացված տարածք, թե օկուպացված էլ չենք, նորոշման իրավունքի հարցը դրված է։ Ինչն է պատճառը, որ մենք չենք կարողանում այդ հարցը լուծել։ Պատճառները շատ են, շատ կարելի է թվարկել, սկսած ժողովրդի եւ անհատի մենտալիտետից, մոտեցումներից, ազգային խառնվածքից, կերտվածքից, օրինակ հрьяաների մոտ իրենց հոգեվոր բարոյական նորմերում կա այսպեսի սկզբունք, որ մեկ հрьяան պատասխանատվություն է կրում իր կողքի հрьяայի համար, մեկը մյուսի համար պատասխանատվություն է կրում։ Շատ սիմվոլիկ ձևակերպում է եւ այդպես էլ իրենք շարժում են։ Հրեությունը չունենալով պետականություն 2000-ամյա տարաշրջանով կարողացավ ստեղծել պետականություն շատ հզոր երկիր, շատ անկայուն խախուտ տարածաշրջանում, ինչպիսին Մերձավոր Արևելքն է, դուք ձեր խոսքի մեջ շատ ճիշտ անդրադարձակ են հարցին, որ կոպեկներով իրենք պաղեստինյան հողերը արաբներից, պաղեստինցիներից կարողանում էին ներողություն ճահճացած հողերը, որոնք պիտանի չէին ըստ էության, ըստ պաղեստինցիների, իրենք դա շատ էժան գներով կարողացան ձեռք բերել եւ նվիրվածության, մոտիվացիայի շնորհիվ մարդիկ վստահ են, որ պետք է ստեղծեն պետականություն, պետք է վերականգնեն իրենց պետականությունը եւ հրեական սփյուռքը շատ մոբիլիզացված էր այդ հարցերում, բայց այնպես չի, մեր մոտ շատ հաճախ տպավորություն է ստեղծում, որ ամբողջությամբ ամբողջ հրեական սփյուռքը ներգրաված էր այդ գործընթացին։ Հիմա էլ խնդիրներ ունեն, այն ժամանակ էլ են ունեցել խնդիրներ, բայց իրենց կրոնական եւ գաղափարական քաղաքական առաջնորդները կարողացան շատ հմուտ կերպով աշխատել մոտիվացիան ավելի արդյունավետ դարձնելու, անհատի մոտիվացիան, հանրության մոտիվացիան
շատ լավ աշխատեց այդ կիբուցների ձևավորման գործընթացը, գյուղատնտեսական բնակավայրերի վերջին հարցազրույցներից մեկն եմ հիշում, որտեղից երբ որ նկարագրում է, եւ որ վարչապետ դառնալուց հետո պաշտոնաթող լինելուց հետո հարց են տալի ամենամեծ սխալը ձեր կյանքում, ասում է, որ ես գնացի վարչապետ կիբուցից եւ դե լավ ինչն է խանգարում մեզ, տեսեք, դուք ասում եք տարաձայնություններ կան, բայց ես վստահ եմ, որ հрьяաների միջև տարաձայնությունը նույնիսկ կարող է պայմանավորված տարաձայնություն լինի, այսինքն նրանք հավատոյի առումով շատ խնդիրներ, այսօր ուրիշ երկրի քաղաքացի երբ որ գնում է Իսրայելում քաղաքացիություն ստանալ, որոշակի պրոցեդուրա է անցնում, անկախ նրանից ինչ որ պետականորեն արվում է։ Նրանց մոտ թվում է թե տարանջատում կա որոշակի խնդիրների, բայց մեր մոտ օրինակ այն որ հիմա է արվում, ես միշտ վախենում եմ այդ համացություններ, նույնիսկ տարբեր աղանդներ, տարբեր խնդիրներ, մենք նույնիսկ մեր պետական ինստիտուտները, որտեղ ծառայեն պետությանը, դնում ենք այլոց ֆինանսավորման տակ, փողով տալիս է, նայել պատվիրում է։ Լավ, ինչու մենք չենք կարողանում համախմբել մեր բոլոր ուժերը։ Այս սա է, որ ինձ ուզում եմ Իսրայելի օրինակ ինչու է Կարեն ջան իմ համար շատ հետաքրքիր, որ դե լավ, նրանցից օրինակ եթե չենք կարողանում վերցնել, գոնե մեզ համար մոդել ստեղծենք։ Փառք Աստծո, ունենք մեր եկեղեցի։ Ունենք մեր ամեն ինչը, լեզուն, գիրը, գրականությունը, եթե ես կուզենայի նայել այդ հարցերին, եթե մենք վերադառնում ենք Իսրայելի, օրինակ Պաղեստինի կարգավիճակը, ի սկզբանե որն է եղել եւ հիմա եթե վերցնում ենք ոչ այն ինչ որ հիմա արեց Տրամպը ստորագրեց կամ ՄԱԿ-ի 47 թվականի այդ հայտնի բանաձևը 48 թվականի հռչակումը Պաղեստին քաղաքը ժամանակին հիմա ասենք թե ասեն հակասեմիտ են, ազգայնամոլ են, բայց դա էլ կա, չէ, փաստաթղթերն էլ կան, առկա է։ Եվ երբ որ մենք կարողանում ենք այնտեղ ընդ որում քաղաքի մեկ քառորդը օրինակ Սալադինը երբ որ մտավ Երուսաղեմ, դուք գիտեք ուրիշների նկատմամբ ոնց էլավ հայերի նկատմամբ ինչ վերաբերում շատ բարի դրացական դրսևոր է տեսակետ կար դաշնակցային լավ եթե մենք դրսում կարողանում ենք համայնքներում կարողանում ենք ինչու մենք մեր մեջ չենք կարողանում եւ չենք ուզում հասկանալ մի բարձ ճշմարտություն հենց Իսրայելի օրինակով մեր խառնվածքի մեջ որ մենք ինչու չենք ամբողջ հույսը դնում մեր վրա եւ ամեն ինչ չենք անում որ ոչ թե երկպարակտություն այլ համերաշխություն Սիրո եւ հանդուրժողականության այդ մտնորդը ինչու չենք կարողանում ձևավորել, որտեղ դա է լինելու հիմնական չափանիշը, թե մենք ոնց ենք կարող հենց Իսրայելի օրինակով։ Տեսեք, ես կարծում եմ, որ մեր մենտալիտետում շատ հարցեր ձեր հարցերի պատասխաններ կարելի է գտնել անհատի մասով, եթե վերցնենք հոգեբանության ազգային խառնվածքի մասով, եթե վերցնենք կամ հանրային մտածելակերպ, կոլեկտիվ հավաքական մտածելակերպի հետ կապված մենք շատ դրական ենք, երբ որ դրսում ենք, խնդիրներ են առաջանում փոխհարաբերությունում, երբ որ ներսում ենք, բայց ցավոք սրտի դա անկախությունից հետո է հիմնական նկատվում։ Նույն բանը շատ հետաքրքիր է, որ նույն բանը ենթադրենք կատակլիզմների ժամանակ երկրաշարժը, որ մենք տեսանք, կամ նույն Արցախյան պատերազմը ինչպեսի միասնականություն էր։ Այդ փուլում իհարկե մենք տեսանք, որ Սփյուռքից քիչ ներգրավվածություն եւ ազատամարտի տարիներին, բայց այն դեպքում, երբ որ Արցախի եւ Հայաստանի գրեթե ամբողջ հայությունը մոբիլիզացված էր եւ շատ միահամուռ դե խնդիրները ըստ էության նման չի եղել։ Միասնական շատ համուռ կերպով այդ հարցերը լուծեցին։ Մենք միասին ենք լինում, երբ որ կատակլիզմներ կամ աղետներ կամ ինչ-որ ռիսկային իրավիճակներ են լինում։ Նույն հрьяաների պարագայում իրենց հետ կապված, իրենք էլ ունեն ներքաղաքական հակասություններ եւ տրամաբանական են, ունեն նաեւ գաղափարական խնդիրներ, նույն կրոնական ուղղվածության մոտեցումները տարբերվում են շատ հաճախ գաղափարական սիոնիստական իրենց խնդիրներից եւ իրենց մոտեցումներից Սփյուռքում ունեն խնդիրներ պետության հետ, իշխանության հետ, այնպես չի որ հարթ է, բայց երբ որ հարցը հասնում է Իսրայել պետության հրեական ժողովրդի անվտանգության ապահովման խնդիրներին, նրանք ամբողջ այդ իրենց հակասությունները, տարակարծությունը մի կողմ են դնում, որովհետեւ սա լուծում է իրենց գոյության ինքնապաշտպանության հարցը։ Եթե իրանք միասնական չլինեն նման դեպքերում, բնականաբար դա այդ հակասություններն անիմաստ են դառնում եւ առհասարակ մնացած խնդիրները դառնում են երկրորդային։ Կարծում եմ, որ
Այն ժառանգությունը, որ խորհրդային միությունից մեզ մնացել էր, Հայաստանին անցավ եւ մենք անկախությունից հետո կարող ենք այդ խորհրդային փայլուն ժառանգությունը մասնավորապես գիտության, դուք շատ ճիշտ նշեցիք, գիտության մասով, մշակույթի մասով, մեր լավագույն կինոյի լավագույն նմուշները այդ ժամանակ են։ Ես այդ ժամանակ իհարկե փոքր էի, բայց լավ հիշում եմ, մինչեւ հիմա տպավորված էի մեջ, որ մենք փայլուն անցած փուլ ունենք այդ շրջանում եւ պետք է զարգացնել գիտությունը, գիտահետազոտական ոլորտը, նիոկրի գիտահետազոտական ցուցանիշներով Հայաստանը, խորհրդային Հայաստանը 3-րդ, 4-րդ տեղն էր գրավում Ռուսաստանից, Ուկրաինայից, Բելարուսից հետո։ Սա փայլուն ցուցանիշ է փոքր երկրի, փոքր բնակչություն երկիր ունեցող բնակչություն ունեցող պետության համար։ Տեսեք, մոտիվացիայի խնդիրն է, մատուցման խնդիրն է։ Մենք տեսնում ենք, որ հայ ժողովրդի պատմությունը այսօր, որ կամ հայ ժողովրդի գրականությունը, բանաստեղծներին, որ երեխաները կարդում են, մատուցման ձևը կարծում եմ այստեղ պետք է փոխվի, որովհետև այնտեղ զուտ ներկայացում է թվագրային, ուրեմն թվաբանական, այս եղավ իրադարձությունը, այն իրադարձությունը եղավ, եթե կոնկրետ օրինակներով բերենք, պետք է քաղել այդտեղից վերհանել ավելի շատ փիլիսոփայությունը, մտածելակերպը փորձել վերհանել, հասկանալու համար խորքային իրադարձությունների խորքային բնույթը, ոչ միայն այս իրադարձությունը տեղի ունեցավ, այն իրադարձությունը տեղի ունեցավ կամ այստեղ բարոյական հաղթանակ տարանք, այնտեղ պարտվեցինք։ Մեր համար դա իրադարձությունների արձանագրում է ըստ էության, եթե օրինակ հայ ժողովրդի պատմությունը վերցնենք, այդտեղից պետք է քաղել բովանդակային այն միջուկը, ռացիոնալ միջուկը, որը սերունդներ պետք է դաստիարակի։ Նույն երեխաների պարագայով շատ եմ հանդիպել դպրոցական աշակերտների շրջանում, որ չեն հետաքրքրվում, բավական դժվար են մոտենում տարբեր առարկաների հետ կապված հարցերին, նույն պատմությանը, նույն գրականությանը, արվեստի հարցերին, որովհետև մատուցման ձևը կարծում եմ այստեղ առաջնային խնդիր է մեզ համար։ Պետք է հեշտ մատուցվի, փորձ կատարվի, որպեսզի դա ընկալելի լինի երիտասարդ սերնդի համար։ Այս տեսանկյունից իհարկե մենք կարող ենք ունենալ հաջողություններ այստեղ, բայց խնդիրը գալիս է նրան այնտեղ է հասնում, որ պետք է դա մեր մտքում փոխվի, այսինքն կարծրատիպերը որոշակի որ բացական հետևանքներ են թողում եւ ազդում են ի վերջո պետականաշինության, ժողովրդի միասնության, տնտեսության զարգացման վրա, այդ կարծրատիպերը պետք է աստիճանաբար ջարդվի։ Միանգամից իհարկե հնարավոր չէ, որովհետեւ դա դարերի վեր եկած քարացած ստերեոտիպներ են, համակարգ է վերջո աշխատում, բայց այն արատավոր երևույթները, օրինակ մենք բանակում խնդիրներ ունենք, 90-ականներին շատ ավելի վատ էր զինծառայողների միջև հարաբերություններում, սպա զինվոր հարաբերություններում, հիմա էլ կան, իհարկե Փառք Աստծո, հիմա այդ խնդիրները որոշակի չափով հաճախակիացումը կրճատվել է, կանոնավոր չեն այդքան, ինչքան 90-ականներին էր, շատ հասկանալ պատճառը, որ բանակաշինությունը նոր է ձևավորվում, Արցախյան պատերազմն էր ի վերջո ավարտվել, բայց պետք է աշխատել նաև այդ ուղղությամբ, բանակը պետք է բաց լինի ինչպես եւ բոլոր քաղաքացիական ինստիտուտները, այնպես էլ բանակը բաց լինի հասարակության հանրության համար։ Դա հասկանալի է Կարեն ջան, այստեղ որևէ վիճերու խնդիր, չնայած մեր թեման մի քիչ շեղվեցիք, բայց սա է կարևոր, որովհետեւ երբ որ մենք տեսնում ենք, ասում ենք, Վարիմի պատմությունը, Գոլանի բարձունքների պատմությունը, Կոսովը, մեզ միշտ զարմանում ենք, թե ինչու, ընդ որում երբ որ դրանք մեր մոտ, օրինակ այսօր Վարիմի Ռուսաստանի միասնման 5-ամյակներ միջոցառում կար, որին ես էլ մասնակցեցի, եւ երբ որ խոսում են ինչ որ արժեքներին, ինչ որ օրենքների, ինչ որ ինքնորոշման, իրացման, երբ որ հարց հասնում են մեզ, նույն պետությունները հետագայում սկսում են ծանրութեթև անել, թե որն է առաջնային, որն է երկրորդական, եւ որ իրանց ուղղակի հարցնում ես, բա ինչու մեր բարագայում դուք կրկնակի երկակի ստանդարտներ եք կիրառում, իրանք փորձում են խույս տալ։ Տեսեք, Հետևյալ ինչու է հատկապես Իսրայելը եւ ուզեցա Կարեն ջան, ես վստահ եմ մեր մի քանի հաղորդում մենք կանենք միասին նաեւ տարբեր փորձագետների հետ, որտեղ վերջի մենք պետք է հասկանանք մի բան։ Հрьяաներին կապում է իրենց հավատը։ Անկախ ամեն ինչից, ինչ են դավանում, ինչ բան, իրանք հստակ ունեն ինչ որ բան, նույնիսկ միջև այսօր բոլոր մակարդակներում
կերակրի հետ կապված, իրանք այդ շաբաթօրվա հետ կապված, մյուս խնդիրների հետ կապված։ Իսկ եթե մտածում ենք հերցելը չլներ, իվրիտը կամ իրանք գիրը գրականությունը, դες իրանք կարողանում են նույնիսկ պատմությունը հարմարեցնել իրենց, ոնց ուզում են։ Հալալ է իրանք, որևէ մեկը ինչի եմ ասում, տես 88-ի շարժումը մենք ասեցինք, միասնական Ղարաբաղյան պատերազմ, միասնական, ազգը ամբողջությամբ կանգ երկրաշարժից մարդուն պլատակի տակից հանում են, ինքը պետության ղեկավարին Գորբաչովին հարց է տալի Ղարաբաղի հարցը, որ իր սուքը մոռացել է։ Լավ, մենք այդ օրերին թվում է շատ միասնական էինք։ Ընդհանուր նույնիսկ եմ կրում եկեղեցի կա, ընդհանուր լեզու կա, ըստ էության մոնոէթնիկ պետություն ենք, մենք էթնիկական խնդիրներ էլ չունենք։ Մեզ ինչն է ստիպում օտարամոլից համաձայն է որ կարծատիպեր կան, որոնք պետք է կոտրվի, բայց կան ազգային ավանդույթներ, ազգային արժեհամակարգի տարեր, որոնք ընդհանրապես պետք է ավելի խորանան, որտեղ մեզ մոտ հիմա երիտասարդության մեծամասնությունը օտարամոլությամբ է տառապում։ Իրան թվում է, եթե մազերը կապույտներ կեց, ճղված շորեր հագավ, հա, ներողություն եմ խնդրում, 1000 անգամ պորտերը բացեցին, ուրեմն իրանք արդեն եվրոպացի են, մենք հələ ասիացի ենք։ Այ ինչն է մեզ տանում այդ օր, ինչու մենք ունենալով ամեն ինչ շատ ավելի կատարյալ, քան ունեցել են 48-ին հрьяաները, չենք կարողանում միասնականությունը պահպանել, մեր արժեհամակարգը պահպանել, մեր ազգային արժեքները պահպանել, օտարամոլությունն է մեզ տանում, իսկ մյուս խնդիրներում էլ հենց նույն բանակային խնդիրներում։ Ես վստահ եմ, չգիտեմ ինչի ներքին համոզմունք ունեմ, որ շատ-շատերը մեր երիտասարդ սերունդներից անչափահասներից սկսած մինչև երիտասարդ տարիքը կամ միգուցե ավելի բարձր սերունդում շատ շրջանակներում մեր պատմության վառ կերպարների վերաբերյալ անունը 10 ենթադրենք մեկի բացարձակապես անտեղյակ են կամ եթե տեղյակել են այդ տպավորությունը այդ անձի նկատմամբ կամ այդ իրադարձության նկատմամբ դրվագի նկատմամբ շատ աղոտ, շատ թռուցիկ, հպանցիկ հատվածային նշանակություն ունի։ Այսինքն մարդկանց երիտասարդ սերունդի մոտ նստվածք չի թողել, հոգևոր առումով նստված, արժեքների առումով նստված ազգային եւ առհասարակ համամարտկային։ Ի վերջո հայության հայ ժողովրդի արժեքները ես համարում եմ, որ բավական մոտ են մարդկային ընդհանուր արժեքներին եւ միշտ այդպես է եղել, որովհետեւ համամարտկային տեսանկյունից հայ ժողովրդի կերտած հոգեվոր բարոյական արժեքները իսկապես համահունչ են ընթացել խաղաղության տեսանկյունից, բոլոր առումներով, մարդասիրության տեսանկյունից, ի տարբերություն շատ այլ ազգերի, նույն թուրքերի հետ մեր հիմնական տարբերությունները ես կարծում եմ այստեղ է, որ մենք կերտող արարող ժողովուրդ ենք եղել եւ շարունակում ենք մնալ եւ խաղաղասիրությունը մեր արմատներում է, մեր հոգեբանության, էության մեջ է։ Եվ ըստ էության էլի գալիս ենք այդ մատուցման խնդրին։ Ժամանակին կարծում եմ, որ այնպես չի մատուցվել, որ ինչպես եւ պետք էր, որպես Հիմա Կարեն ջան, ներողություն եմ խնդրում, ես չեմ ուզում երիտասարդ քաղաքագետներին, միջազգայնագետներին կամ ներքաշել այդ կարգի զրույցների մեջ, որտեղ դուք դեռ պետք է աճեք եւ քանի որ մեր մոտ այդ երբեմն տեսակետը կարող է ազդել, հա, մեր վերևների վրա այդ վտանգը կա, բայց բոլոր դեպքերում ես կուզենայի անպայման այս հարցը ուղղել եւ ստանալ դրա պատասխանը։ Այ շատերը հերոսներ չեն ունեցել պատմական առումով։ Ադրբեջանցիք հերոսներ են հորինում, Ղազախները այսօր հերոսներ են հորինում, որտեղ 36 թվի կայացած կամ 18 թվին ձևավորված պետություն կամ Ուկրաինան հերոսներ են հորինում, որոնք իրանք չունեն։ Եւ չունենալու պատճառով վերջը կանգնում են այնպես մարդկանց վրա, որոնք Շուխևիչ, Բանդերա եւ այլ։ Կապ չունի իրանք, բայց համենայնդեպս դրանք այն կերպարները չեն, որոնց կարելի ազգային հերոս։ Մենք ունեցել ենք հզոր պատմություն։ Մենք ունեցել ենք շատ լավ հերոսներ։ Հերոսները սխալական են, ինչպես մեզանից յուրաքանչյուրը, ասեն անսխալական միայն Տերն ինքն է։ Բայց մենք մեր հերոսների, հենց այսօրվա հերոսների, այո, սխալները ոչ թե փորձում ենք, որտեղ դրանցով հետո վաղը պետք է մենք դաստիարակենք նաև սերունդ, այլ այդ նույնիսկ այդ հերոսների չարած հանցագործությունները ցույց ենք դնում ամբողջ աշխարհին, եւ մենք մեր հերոսներին վարկաբեկում ենք։ Այսօր, Կարեն ջան, ինչ եք կարծում, այ դուք որ ասում եք կերպարներ, միշտ չի հայոց պատմության մեջ մենք արդյոք միշտ չենք այդ սխալը գործել։ Երբ որ մեր հերոսների թեկուզ թերացումները ոչ թե փորձել ենք պետականորեն, հա, դա ինչ որտեղ պահել։
դա նույնիսկ ցույց չտա եւ ներկայացնել նրանցով դաստիարակել, որովհետեւ անթերի նորից եմ կրում միայն տերն ինքն է։ Պատմական շատը տես պատմական խորությունը կարծում եմ այդքան չեմ կարողանա շատ անդրադառնալ պատմական խորությանը, բայց շատ կարևոր է նաև այստեղ առանձնացնել, որ կար նաև հակառակ երևույթ է, երբ որ չափից ավելի են հերոսացնում։ Այլ է։ Հետո եթե առիթներ լինում են, որ մարդիկ կարող են հիասթափվել, որովհետև ի վերջո հերոսն էլ է մարդ, իր մարդկային առանձնահատկություններով, իր հոգեբանությամբ, իր լավ ու վատ կողմերով։ Մենք հերոսացնում ենք, բարձրացնում ամենաբարձր գագաթնակետին հասցնում, հետո միանգամից հիասթափվում ենք այդ մարդուց։ Արժեզրկում ենք հերոսի կերպարը մեզանում։ Արժեզրկում ենք կոնկրետ տվյալ հերոսի նկատմամբ վերաբերմունքը, ձևավորված տարիների ընթացքում ձևավորված վերաբերմունքը եւ կարծում եմ այստեղ էլ խնդիրներ ունենք, բայց եթե վերադառնանք բուն թեմային, նշեմ, որ ինչու դուք հարց բարձրացրեցիք, ինչու Արցախի հակամարտությունը ըստ էության որպես նախադեպ չի ընկալվում, որովհետև նույն Կոսովո, նույն Աբխազիան, Հարավային Օսեթիան, Ղրիմի դեպքը ցույց են տալիս, որ դրանք ըստ էության հիմնականում կարելի ասել միջազգային հարաբերությունների իրավական առումով շատ խոշոր տարբերություններ չունեն, առաջին հայացքից տեսականորեն այդպես է երևում։ Ես կարծում եմ, որ անվտանգային տարբեր տիրույթների հետ մենք գործ ունենք, որովհետև Կոսովոն դարձավ Կոսովո այսօր այն պատճառով, որովհետև Միացյալ Նահանգները ՆԱՏՕ-ն հստակ ծրագիր ունեն։ Այդտեղ Ռուսաստանի շահերն են, այդտեղ Միացյալ Նահանգների, Եվրամիության շահերն են։ Խնդիր կար լուծելու եւ այդ խնդիրը լուծվեց։ Չէր կարող դառնալ նախադեպ, որովհետև չկան դրա պատմամշակութային, չկա դրա ռեգիոնալ անվտանգային նմանությունները, պոտենցիալը, չկա դրա քաղաքական երկկողմ շահերի ֆորմատը, ոնց որ կա ենթադրենք Գոլանի բարձունքներում Իսրայել-ԱՄՆ երկկողմ ֆորմատը, որտեղ կան հստակ շահեր, մարդիկ ունեն հստակ տեսլական այդ գործերի հետ կապված, բայց միայն Միացյալ Նահանգները չի, ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը նույնպես Աբխազիայի, Հարավային Օսեթիայի անկախությունը ճանաչելով նույն տրամաբանությամբ չշարժվեց նաև Արցախի հետ կապված։ Ինչն էր խնդիրը։ Դա նույն ռեգիոններ, անվտանգային տիրույթներ։ Մենք տեսնում ենք, որ այստեղ կրկին քաղաքական հստակ գծեր կան, ջրբաժաններ կան, որոնք չեն հատվում այն պատճառով, որ Հայաստանի շահերը միգուցե երկկողմ բազմակողմ ֆորմատներով չի համընկել այդ պրոցեսների հետ։ Ի վերջո ես կարծում եմ, որ Հայաստանի հզորացման, Հայաստանի տարածաշրջանային հեղինակության կշռի եւ միջազգային հեղինակության ու կշռի դեպքում մենք հնարավորություն կունենանք, այո, որակապես այլ բարձր մակարդակի հասցնել մեր հնարավորությունները, մեր քաղաքական ռազմական ռեսուրսները եւ Արցախյան հակամարտության կարգավորման բանալին այն ֆորմատով, որը շահեկան է Հայաստանի տեսանկյունից, Արցախի ժողովրդի ինքնորոշման տեսանկյունից, միանշանակ դա Հայաստանի եւ Արցախի զարգացման ճանապարհով պետք է լինի։ Տնտեսությունը, եթե չզարգանա, անհատի սոցիալական վիճակը եւ ավելի հավաքական պետության տնտեսական վիճակը եթե չզարգանա, որևէ լուրջ առաջխաղացում այդ հարցերի հետ կապված չեն կարող ունենալ։ Մենք տեսնում ենք, որ նավթի որքան էլ շատ կոռուպցիոն սխեմաներ են աշխատում Ադրբեջանում, բայց նավթից հսկայական միլիարդավոր տասնյակ միլիարդների եկամուտներ են ստացել։ Իհարկե դրա շատ չնչին տոկոսն է գնացել բանակի բանակաշինությանը իրենց մոտ, բայց մենք տեսնում ենք, որ նաև դրան զուգահեռաբար 5 միլիարդ դոլարի սպառազինություն ռազմական տեխնիկա է գնել վերջին տարիների կտրվածքով, հավաքական եթե ասենք Ադրբեջանը առաջինը Ռուսաստանից 51% 2018 թվականի Սիպրի տվյալներով 51% է կազմում Ռուսաստանից զենքի մատակարարումը Ադրբեջանի, 48 կամ մինչև 45% նույն Իսրայելից։ Որի տարածք այսօրվա մեր տարածքից ավելի փոքր է, որի հնարավորությունները մենք էլ պիացնենք նրան, որ մենք էլ Ադրբեջանին զենք վաճառենք, այն վստահությամբ, որ մենք դրա բացարձակ նոր տեսակներն ունենք։ Մենք հաղթանակած ի վերջո հաղթանակած ազգենք, շատ կարևոր է։ Տեսեք, ես իսկապես չեմ ուզում, որովհետև ձեր նման տաղանդավոր փորձագետներ կան երիտասարդ,
մենք չենք ուզում ձեզ մեր ջրերով տանել, որ հանկարծ այ կան տենց լավ փորձագետներ, բոլոր բնակավարներում, ես շատերի հետ եմ զրուցել, բայց մի բան պակասում է մեզ երևի, որ մեզ տրվի են հնարավորությունը, որ մենք կարողանանք բացարձակ անկեղծ աշխատել։ Ոչ միայն անկեղծ, այլ մեր զեկուցագրերը հասնեն առաջի դեմքերին առանց փոփոխության։ Ես կուզենայի, Կարեն ջան, որտեղ գիտեմ, որ դու այդ տարածաշրջանի եւ նաեւ այդ կարգի խնդիրների լավ մասնագետ ես, դրա համար չեմ ուզում շատ ներքաշել քաղաքական բանավեճերի մեջ, որովհետեւ ձեր աշխատանքը հետո դրա պատճառով չտուժի, դա էլ կա։ Դե անենք ամեն ինչ, որ երիտասարդ մասնագետները, փորձագետները գան մեզ մոտ, խնդիրներ, որոնք առկա են, դնեն մեր արչեւ, նաեւ ինչու՞ չէ հանրության արչեւ, դա ամեն ինչը ներկայացնեն, բայց լավ կլինի, որ զուգահեռ մենք մտածենք նաեւ ոնց հանենք, որ այդ խնդիրները կարողանանք լուծել։ Որտեղ փորձագիտական շրջանակները դրանք այն ունակ, ամեն ինչ ընկալող, ու շատ լավ կլինի, որ այդ փորձագետները ձեզ նման նաեւ մեր արժե համակարգի, կրողը լինեն, հաշվի առնեն, որ այո արևմուտք, այո արժեքներ, բայց դրանք հավատացեք շատ արժեքներ ստեղից են գնացել այնտեղ։ Հիմա չգիտես ինչու մենք ուզում ենք մերը թողած ուրիշներին անանել։ Եվ քանի որ մեր մոտ Կարեն ջան ավանդույթ կա, ինչ է մնացել, որ կուզենաս ասել մեր հեռուստադիտողին։ Շատ շնորհակալ եմ գնահատականի համար, շատ կարճ ասեմ, որ ամեն ինչ կախված է մեզանից։ Պետք չի հույսեր կապել, ակնկալիքներ ունենալ արտաքին ուժերից, նույն Ռուսաստանից, որը մեր շարունակում է մնալ ռազմավարական դաշնակիցը, նույն Եվրամիությունից, Միացյալ Նահանգներից, նույն Իրանը, որ շարունակում է մնալ մեր հարևան բարեկամ երկիրը, մենք պետք է մեր հույսը դնենք մեր վրա, մեր պոտենցիալի, մեր քաղաքական ռեսուրսների, մեր փորձագիտական ռեսուրսների, որոնք բավական ուժեղ են, մեր տնտեսական կապիտալի զարգացման վրա, մեր յուրաքանչյուր քաղաքացի արժեք է, որովհետև այդ արժեքը, եթե ամեն քաղաքացի իր տեղում, իր ժամանակին աշխատի, իր ոլորտում ներգրաված լինի, ապա երկիրը կարծում եմ շատ կարճ ժամանակում կհասնի այն մակարդակի, տնտեսապես զարգացվածության մակարդակի, որը հնարավորություն կտա Հայաստանի առջև ծառացած եւ անվտանգային պաշտպանական խնդիրները, եւ տնտեսական, եւ ռեգիոնալ կոմունիկացիոն խնդիրները, ի վերջո դուրս գալու համար այս շրջափակման իրավիճակից Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Ի վերջո Արցախի հակամարտությունը ես տեսնում եմ, որ Հայաստանի հզորացման ճանապարհով պետք է գնա, տնտեսապես հզորացման, որպեսզի Հայաստանի ռեգիոնալ միջազգային հեղինակությունը կշիռը մեծանա տարբեր ոլորտներում։ Միջազգային զեկույցներում Հայաստանը պետք է հնարավորինս բարձրացնի իր դիրքերը, նույն doing business զեկույցում, ես վերջերս տեսա 18 թվականի զեկույցում Վրաստանը շատ առաջ էր անցել։ Կարծում եմ այստեղ շեշտադրումներ պետք է տանենք, փորձենք շատ ավելի արդյունավետ եւ ճկուն լինել այդ ոլորտներում, դիվանագիտության ոլորտում, այդ հնարավորությունները կան, հայությունը ունի այդ պոտենցիալը։ Ուղղակի այստեղ զուտ այդ մեխանիզմների արդյունավետ աշխատացման մեջ է։ Եվ կարծում եմ, եթե յուրաքանչյուրս աշխատենք ինքներս մեր վրա, կատարելագործվենք մեր մասնագիտական ոլորտներում, ըստ էության ամեն ինչ իր տեղը կգնի։ Շատ շնորհակալություն Կարեն ջան մեր հրավերը ընդունելու համար։ Կարեն Վերանյանն էր մեր հյուրը։ Այո, իսկապես հարգարժան հեռուստադիտողներ, մենք ունենք հրաշալի փորձագետներ, երիտասարդ փորձագետներ։ Ես նույնիսկ հիմա Կարենին խնդրում եմ, որ իր հետ աշխատող փորձագետներ ում ճանաչում ես Կարեն ջան, լավ կլինի ասեք, որ իրանք առանց վախի գան իրանց տեսակետները տարբեր խնդիրների հետ կապված ներկայացնելու։ Ճիշտ է, այսօր ես քեզ մի քիչ շեղեցի թեմայից եւ եկանք մեր դարդու ցավին, բայց դա էլ է պետք։ Մենք դարդու ցավներ եւ նաեւ իշխանություններին, համապատասխան հիմնարկների ղեկավարությանը խնդրում եմ մի բան, հավատացեք, որևէ մեկը մեր պետությանը դեմ չի։ Որևէ մեկով գալիս նույնիսկ ասում է ամենածանր բաները, ամենադաժան բաները, բայց ճշմարտությունը դասվում է, որպեսզի մենք դրանց վրա ուշադրություն սևեռենք եւ փորձենք դրանք ուրեմն ուղղել ու ի բարօրություն մեր ժողովրդի օգտագործել։ Սա է մեր բոլորիս նպատակը։ Սա էր նաեւ Կարենի նպատակը, որ այսօր մեր հյուրն էր, ուղղակի կխնդրեմ Կարենին, որովհետեւ մենք երիտասարդ փորձագետների լսելու անհրաժեշտություն ունենք, իհարկե մեծերի հետ էլ խորհրդակցելու անպայման եւ միասին որոշումներ կայացնելու այս ինստիտուտը մենք պետք է կարողանանք պահպանել։ Ու միշտ լինենք միմյանց նկատմամբ հանդուրժող, սիրով եւ միասնական։
Սա շատ կարևոր հանգամանք է։ Հույսով եմ Կարեն ջան, մենք նորից կհանդիպենք արդեն զուտ շատ խորը մասնագիտական եւ եթե կան տարածաշրջանային նույն տարածաշրջանների հետ կապված, որոնցում դու խորացած ես շատ ավելի, լավ կլինի մենք մի օր կլոր սեղանի շուրջ փորձենք այդ կարգի հարցերը քննարկել։ Հայաստանի Հանրապետությունը կայացած ուժեղ պետություն է, Արցախի Հանրապետությունը կայացած ուժեղ պետություն է։ Հույսով եմ Սփյուռքը հպարտ է դրանով, որ մենք ունենք երկու պետություն, երկու հայկական պետականություններ, բայց մեզանից պահանջվում է կրտնաջան աշխատանք ամեն օր, ամեն ժամ։ Շնորհակալություն ուշադրության համար, հույսով եմ շուտով կհանդիպենք։